ինչու ընտրեցի Պրոֆինը։ Նարեկն էր այնտեղ։ Բարև բոլորին, ես Հայկն եմ Hexense կազմակերպությունից։ Hexense-ը մատուցում է կիբեռանվտանգության ծառայություններ, կոտրում է կոդեր, բայց լավ նպատակներով։ Մինչև Պրոֆինի հետ աշխատելը մենք բախվում էինք տարբեր հաշվապահական կազմակերպությունների հետ, մի շարք խնդիրների, կամ դանդաղ էին, կամ ճկուն չէին, կամ ֆինանսական բլոկը չէին անում, մենակ հաշվապահություն էին անում։ Միտեղ բացառապես հաշվապահական հաշվառում էին անում, միտեղ անում էին համ IFRS-ի ստանդարտներով ֆինանսական հաշվառումը եւ հաշվապահականը, բայց փաստացի սխալներով էր դա լինում։ Ցանկացած ոլորտում իրանց թիմը կարողանում է գտնվի այնքան ճկուն, որ հասկանա համ ոլորտը, համ ոլորտին առնչվող խնդիրները, պետական ծրագրեր, արտոնություններ, գումարի վերադարձի կամ հարկերի նվազեցման հնարավորություններ, ինչը շատ մեծ առավելություն է ցանկացած ձեռնարկատիրության մեջ։ Պրոֆինը հանդես է գալիս նոր մտքերով, որ այ մի հատ տարբերակ եմ գտել, որով այսքան միլիոն կկարողանանք քիչ վճարել հարկ կամ հետ ստանալ վճարված հարկերից կամ խնայել ապագա վճարվելի գումարներից։ Դա մի կետ, որը որ ես ինքս չէի իմանա, ինքը նստում, ուսումնասիրում եւ կազմում, դիմումը տալիս, մեկ էլ վերջում 1-2 ամիս հետո տեսնում ես հաշվիդ մի հատ գումար նստեց։ Շատ հաճելի է այդ պահը։ Խորհուրդ կտամ միանշանակ փորձել իրենց ծառայությունները, առավել եւս եթե դուք ստարտափ եք, որտեվ գիտեմ, որ Պրոֆինը ունի մի շարք ծրագրեր, որով որ աջակցում է ստարտափներին, թե սկզբնական շրջանում ինչ որ անվճար ծառայություն կամ մեծ գեր զեղչերով, որպեսզի աջակցի ստարտափը ոտքի կանգնելու գործընթացին։ Եվ վստահությամբ կարող եք աճելը հասնել մինչև կորպորացիայի մակարդակ ու Պրոֆինը հաստատ ձեր հետ հավասար կքայլի այդ ճանապարհը միասին։ Ոնց որ մի հապաղեք, օգտվեք, հետո կարեք մի նվեր ուղարկեք ինձ ռեֆերալի համար։